Եվ ով է նրա խոսքը։
Համարձակ ասա, Քրիստոսը, դրա համար էսօր մենք կտեսնենք մի փոքր տարբերություն, այնինչ որ դու ունես Աստվածաշունչ գիրք քո ձեռքերի մեջ, դա Աստծո խոսքն է, մենք կտարբերենք խոսք Քրիստոսի և խոսք գրքի, հիմա նայեք, երբ Բանը խոսքը մարմին եղավ, երբ բնակվեց մեր մեջ, երբ նրա փառքը տեսանք ինչպես հոյից եղած միասնի փառք, շնորհքով և ճշմարտությունով լիքը։ Ինչ եղավ խոսքը, մարմին եղավ, ում մասին է Քրիստոսի, որ մարմին եղավ և ասմա բնակվեց մեր մեջ, և մենք տեսանք դա ինչպես հորից եղած միասնի փառք, շնորհքով ու ճշմարտության լիքը։ Մի տեղ էլ Հովհաննեսն ասում է, Մովսեսի ձեռքով ինչը տրվեց, օրենքը, բայց Հիսուս Քրիստոսի ձեռքով շնորհքն ու ճշմարտությունը։ Ուրեմն խոսքը, երբ որ գնում է շնորհքի և ճշմարտության մասին, ում ձեռքով դա տրվեց, Հիսուսի ձեռքով։ Դու գիտեք, երբ որ մի թանկ բան դու ուզում ես փոխանցել քո տուն, և այնքան անգինը, դու երբեք դա չես տալ մեկին, ում կկասկածես, որ այնտեղ կհասցնի, դու կտաս մեկին, որ ապահով համոզված ես, որ այդ թանկարժեք իրը կհասնի տուն։ Լսեք, դա այնքան թանկ բան է, որ Աստված որոշեց ինքը բերիր ձեռքերով։ Եվ շնորհքն ու ճշմարտությունը եղավ ում ձեռքերով, Հիսուս Քրիստոսի։ Հարամանում եմ Հիսուսի։ Հիմա նայեք, Քրիստոս նա ամբողջ Աստվածաշունչ գիրքը չէ, նա հոր խոսքն է։ Եկեք այսօր մենք տարբերությունը տեսնենք, Քրիստոս նա ամբողջ Աստվածաշունչ գիրքը չէ։ Լսեք, ես դեմ չեմ Աստվածաշնչին և խոսքին, եկեք ճիշտ հասկանանք, Քրիստոսը հոր խոսքն է, որ դուրս եկավ նրա բերանից և խոսքը մարմին եղավ։ Իսուք ասեց, բա ինչ է Աստվածաշունչ գիրքը, եկեք նայեք, եթե Աստվածաշնչյան խոսքերը ոչ ճիշտ մեկնաբանվեն, ապա դա կտանի Աստվածաշնչյան կռապաշտության։ Երևի դու առաջին անգամ ես լսում այսպիսի բառեր, որովհետև եթե մենք խոսքը չկարողանանք ճիշտ մեկնաբանել, դա մեզ կտանի Աստվածաշնչյան կռապաշտության, և խոսքը, գիրը մեզ ինչ կանի, կսպանի, որովհետև ասում է, գիրը սպանում է, բայց հոգին կենթանացում է։ Դրա համար եթե մենք չհասկանանք Աստվածաշունչը գրված է ում մասին, նրա մասին, բանի, խոսքի, ում մարմին եղավ և բնակվեց մեր մեջ, քիչ հետո ավելի պարզ կլինի քեզ համար, Աստվածաշունչն ինքնին հայտնություն չէ Աստծուց, այլ Հիսուս Քրիստոս անձը, նա է հայտնությունը հորից, գիրքը նվեր է քեզ համար, որ տալիս է Քրիստոսի ճիշտ պատկերը։ Լսեք, Աստվածաշունչը ինքնին հայտնություն չէ հորից, հայտնությունը Քրիստոսն է, և Աստվածաշունչը ինչ է, ցույց է տալիս, նկարագրում է, ով է նա հայտնությունը, որ եկավ այս աշխարհ։ Աստվածաշունչը հոր Սիրո նամակն է, մեզ ուղված, որ ցույց է տալիս նրա սերը և նկարագրում է նրա որդու գեղեցկությունը։ Ամեն։ Երբ որ մենք կարդում ենք Աստծո խոսքը, լսեք, մենք պիտի հասկանանք, խոսքը մարմին եղավ, դա Քրիստոսի մասին է։ Ու հիմա ուր այն խոսքը, որ մարմին եղավ, քո մեջ, ուրա Քրիստոսը, իմ մեջ։ Երբ որ մենք կարդում ենք խոսքը Աստծո գրած, այդ խոսքը, այն խոսքը չի, որ ասում են խոսքը մարմին եղավ, սա մարմին դարձած խոսքի մասին գիտքն է, որ մեծանում են նրա գեղեցկությունն ու ճոխությունը։ Ամեն։ Դրա համար երբ որ դու կարդում ես Աստծո խոսքը, լսեք, դու սկսում ես տեսնել այնտեղ ումը, նրան ապրում ա քո մեջ։ Եթե ես սիրոնամակ եմ գրում իմ սիրած կնոջը, կամ երբ որ դեռ ամուսնացած չէի, լսեք, երբ որ ինքը այդ նամակ կարդում ա, այդ խոսքերը ես չեմ, այդ խոսքերը իմ մասին են։ Ամեն։ Որ գրում եմ նրան, ով եմ ես ու ինչքան շատ եմ իրան սիրում։ Աստվածաշունչը հոր Սիրո նամակն է ուղված մեզ, և մենք Աստվածաշունչը պիտի կարդանք որ տեսանկյունից, այլ այդ հոր Սիրո տեսանկյունից, Աստծո Սիրո տեսանկյունից, որ ապրում է մեր մեջ, լսեք, սիրեցյալը ձեր մեջ է, ամեն, և ես Աստուծուն ինչպես ասում, այն սիրելու մեջ, այսինքն սիրելու մեջ, Քրիստոսի մեջ, ում մեջ մեզ դրել է, և հիմա նաև շարունակության մեջ, նա կատարում է այն ամենի, ինչ մենք կարդում ենք, Քրիստոսը կատարում այն ամենի խոսքի, ինչ մենք կարդում ենք, ու երբ նրան ենք նայում, Քրիստոսին խոսքը ուղվում է նրան,
ոչ թե քեզ, թե ինչ պիտի անես, ու չի կա ոչ մի դատապարտություն նրա մեջ։ Ամեն, ամեն, ամեն։ Հասկանում եք։ Լսեք, ոսկը չեք կարդում այնպես, որ այս ոսկը հիմա անձա, լսեք, այդ ոսկը այն անձի մասին է, ով ապրում է քո մեջ այն գեղեցկության։ Ու երբ որ դու կարդում ես, տեսնում ես այդ ամենը նկարագրում են նրա գեղեցկությունն ու փառքը, ով այսօր ապրում է քո մեջ։ Եվ հիմա անդրադառնալով Հովհաննեսի 5-րդ գլուխ, նայեք ինչ ասում Հիսուսը, չէ՞ որ հրեաները 1500 տարի նրանց ինչ էր տրված, օրենքի դիրք ունեին, Տորան, Մովսեսը գրել էր, Մարգարեները բոլորը, Դավիթը իր սաղմոսների մեջ, եւ Հիսուսն ասում է՝ գրեցեք գրքերը, որ դուք կարծում եք, թե նրանցով ունեք հավիտենական կյանք, ես կարող եմ ասել, քննեցեք գրքերը, դու կարծում եք, թե նրանցով ունեք հավիտենական կյանք, հավիտենական կյանքը Աստվածաշնչով չի, հավիտենական կյանքը Քրիստոսով է, Աստվածաշնչը Քրիստոսի մասին է, ով տվեց մեզ հավիտենական կյանքը։ Եվ նա ասում է, եւ նրանք են, որ ինձ համար վկայում են։ Ուրեմն Հիսուսն ինչ ասում, այդ բոլոր խոսքերը, լսեք հրեաներ, ձեր ուշք ու միտքը դուք դարձրել եք այդ գրվածի վրա, եւ մոռանում եք, որ այդ գրվածները իմ մասին են, հիմա ես եկել եմ, ձեր ուշադրությունը ինձ վրա դարձրեք։ Դրանք իմ մասին էին, մի տեղել ասում եմ, որպեսզի կատարվի Մովսեսի օրենքում, սաղմոսներում եւ բոլոր մարգարեներում իմ մասին գրվածները, ուրեմն այդ բոլորը իմ մասին է, նրա մասին։ Ու երբ որ մենք կարդում ենք Աստծո խոսքը, մենք կարդում ենք ում մասին, նրա մասին, ով ուր է, եվ դու կտեսնես ուրիշ պատկեր։ Ամեն։ Եվ դուք չեք կամենում ինձ մոտ գալ, որ կյանք ունենալ։ Որովհետև ասում եմ, դուք ուզում եք կյանք ունենալ որտեղից։ Խոսքերից։ Բայց այդ խոսքերն իմ մասին են։ Կյանքը խոսքերի մեջ չի, կյանքը իմ մեջ չէ։ Հասկացեք, ես բան չունեմ գրքի մասին, դրա դեմ դա ամբողջը Աստծո գրված խոսքն է նրա մասին, բայց կյանքը ոչ թե գրքի մեջ է, կյանքը Քրիստոսի մեջ է, իսկ գիրքը ցույց է տալու է Քրիստոս մեր մեջ։ Ամեն։ Դա հոր սիրո նամակն է, ուղված մեզ, որ տալիս է ով եք մենք։ Հիմա եկեք սկսենք մտածել ու դատել։ Երբ որ Պողոսը քարոզում էր ավետարանը հեթանոսներին, կարող եք ասել, ինչ էր ինքը օգտագործում։ Ինչ է վերսում ձեր, մենք այսօր ունենք կտակարան, ունենք Աստվածաշունչ, ես հաստատ համոզված եմ, որ ինքը չեն վերսում գիրքը, Տորան եւ գլուխ հրեաներին ավետարան քարոզում։ Որտեղ է խոսքը։ Հրեաներում։ Իսկ ինչպես եկավ այդ բոլոր հայտնություններն իր մեջ, Աստված ասում է, անձամբ հայտնության ինձ բացել։ Լսեք, այսօր Աստված կարող է անձամբ հայտնության քեզ բացել, թե ով է ինքը քո մեջ։ Եվ դա համապատասխանի նրան, ինչ Պողոսը նկարագրել է իր խոսքի մեջ, ով է Քրիստոս քո մեջ։ Չէ՞ որ նա չուներ հիմք։ Պողոսը որ քարոզում էր, ինչ էր քարոզում։ Այն հայտնությունները, որ Աստված իրան տալիս էր, նա գիտեր, որ հետո դա կդառնա Աստվածաշունչ։ Ոչ, նա գրեց այդ նամակները եկեղեցիներին ու մարդկանց, հետո դա հավաքվեց եւ դարձավ գիրք, եւ ամբողջ այս գրված գիրքը ու մասին է Քրիստոսի մասին։ Ամեն։ Դրա համար ոչ թե կենտրոնանում ես այդ տարերի կենտրոնանում ես նրա վրա, ում մասին դա գրված է։ Ամեն։ Եվ նա կենթանի է, դրա համար ասում է, քննել եմ գրքերը, հետ բոլորը գրված է իմ մասին, կարող ես վերցնել հին ուխտու քրքրես ու քննես, ու այնտեղ տեսնես ոչ թե պատմություններ ու լեգենդեր, այլ տեսնես, որ այդ բոլոր բաները նրա մասին է, ով այսօր ապրում է քո մեջ։ Ամեն։ Որովհետև եթե դուք Մովսեսին հավատայիք, ինձ էլ կհավատայիք, քանի որ նա իմ մասին գրել։ Եթե դուք հպարտանում եք, որ ունեք Մովսես ու հավատում եք նրան, Հիսուսն ասում է, եթե Մովսեսին, այսինքն հավատային գրքերին, այդ ամբողջ գրքերը գնում են ու մասին, իմ մասին, դրա համար դու դրան էլ չեք հավատում, որ այդ ամբողջը իմ մասին է, ալելույա։ Հիմա նաև շարունակության մեջ, Եբրայցից առաջին գլխի առաջին 4-րդ համարը, դեռ մենք չենք անցել մեր բուն թեմային, որովհետև մենք այս տեսանկյունից պիտի նայենք հաղթանակը մեր մտքի մեջ, մենք ինչպես ենք վերցնում և ինչպես ունենք դա։ Ինչ ասում Պողոսը հրեաներին, շատ մասերով և շատ կերպերով, Աստված նախօրոք խոսելով մեր հայրերի հետ, մարգարեների ձեռքով, հիմա ես ձեզ ասում եմ, դուք ունեք հայրեր և մարգարեներ, մենք հեթանոս ենք եղել, մենք ոչ հայրեր ենք ունեցել հավատացյալ, ոչ էլ մարգարեներ, ում մասին է, հրեաներին ասում եմ, լսեք, այսքան ժամանակ Աստված խոսել է մեզ նախորդ, չէ՞։
խոսելով մեր հայրերի հետ մարգարեների ձեռքով, բայց այս վերջին օրերում խոսեց մեզ հետ ոգու միջոցով, որին ամեն բանի ժառանգ դրեց, որով աշխարհներ վարեց. Վերջին ժամանակներում նա խոսում է մեր հետ ու միջոցով, ոգու միջոցով. Դրա համար ասում է Հիսուսը, եթե դուք քննում եք այդ գրքերը, որ այդտեղ ունենան հավիտենական կյանք, ասում է, ես եմ այդ հավիտենական կյանքը, դուք չեք գալիս ինձ մոտ, որ այդ կյանքն ունենա, գրքերը իմ մասին է, Աստված ձեր հետ խոսել մինչև այդ գրքերի միջոցով, մարգարեների, բայց հիմա ես եմ եկել նրանից, կենդանի հոր խոսքը, որ մարմին դարձավ եւ խոսում են ձեր հետ, ամեն, որ նրա փառքի լույսը լինելով, ինչը լինելով, ով է Հիսուսը, Աստծո փառքի լույսը, նրա էության նկարագիրն ամբողջությամբ, որ իր զորության խոստով ամեն բան գրում է, եւ մեղ մեղքերի սրբություն լինելով անելուց հետո նստեց Աստծո մեծության աջ կողմում բարձունքներում, ալելույա, կամեց թե նստեց, քահանաներն ինչ էին անում, տաճարում անընդհատ, զոհեր էին անում, որտեղ անընդհատ մեղքի զոհ էր բերվում, եւ նրանք պիտի զոհանային, որ մեղքերը ծածկվեն, իսկ Հիսուսը մեկ անգամ մեր մեղքերի սրբություն իրենով անելուց հետո նստեց ու հանգստացավ, այլևս գործ չկա անելու, Հիսուսն ամեն բան արեց ու կատարեց ու հանգստացավ, եւ նրա մեջ մենք էլ նստած ենք այդ հանգստացավ, ամեն, ուժեր ծապարես ծապարի հետո, Ռոմեացին 12:2, դիմա անդրադառնանք այս տեսանկյունից նաև Աստծո խոսքին. Ուրեմն մենք հասկացանք, որ ասում ենք խոսքը մարմին եւ ադամի մասին է, Քրիստոսի. Եվ որ մենք խոսում ենք Աստծո խոսքը կենդանի է եւ զորավոր, դա Քրիստոսի մասին է, որ մեր մեջ է բնակվում. Ու երբ որ մենք նրա գրած խոսքը վերցնում կիրառենք այս հայտնության, որ նա մեր մեջ է, եւ մեկով են Քրիստոսի մեջ, մենք տեսնում ենք այդ բոլոր կտուրները մեր կյանքի մեջ։ Նայեք Ռոմեացին 12:25 ասում Պողոսը, եւ ասում է, «Իմերի կերպարանեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի քննեք, թե ինչ Աստծո կամքը բարի, հաճելի ու կատարյալը»։ Հիմա նայեք հունարեն տեքստի մեջ ինչպես այս խոսքը գրված։ «Եւ մի կերպարանքը գրված է, եւ մի նմանվեք այս դարին», այդպես է գրված, ոչ թե աշխարհի, այս ներկա ժամանակին, «մի նմանվեք այս դարին», այլ վերա կերպարանա փոխվեք ձեր մտքի նորոգության, որ մտքի նորոգության, այն մտքի, որ ձեր մեջ է Քրիստոսի, որ դեր դուք ունեք Քրիստոսի մտքը, որպեսզի փորձեք, ստուգեք, քննեք, թե ինչն է Աստծո կամքը, բարին, հաճելին ու կատարյալը։ Ձեզ պետք չի տանջվել ու հասկանալ, որ Աստծո կամքը իմ համար այս բանն անել ինչ անել, լսեք, Աստծո կամքը դու հասկացար, երբ իմացար ինչ ապուճարված քո համար, երբ հասկացար, որ քո մեղքեր ներված ու ջնջված են, դա այդ Աստծո կամքը, կամքը քո համար, Աստծո կամքը քո համար հավիտենական կյանքն է, որ պարգևես քեզ, Աստծո կամքը իր սրբությունն է, որ տվես քեզ, Աստծո կամքը իր արդարությունն է, որ նվիրեց քեզ, ամեն, դա այդ Աստծո կամքը, դրա համար ասում, որ պիսի քննենք, հասկանանք, որն Աստծո կամքը, Աստծո կամքը մեզ համար դատը չի, Աստծո կամքը մեզ համար փրկությունն է, որ մենք ունենք նրա որդի Հիսուս Քրիստոսի մեջ։ Հիմա նայեք շարունակության մեջ, ոչ մեկը չի կարող ազատ մինք ունենալ, բայց միայն նա ու որդին ազատում է, որտեղ ասում են, որտեղ Տիրոջ հոգին է, այնտեղ ազատություն, ո՞ր է Տիրոջ հոգին, իսկ ինչի հաճախ քրիստոնյաները իրենց մտքերի մեջ պարտություն են գրում, որովհետև սկսում են նայել ինչին, իրենց արարքներին, և ոչ թե նրան, ով ապրում է իրենց մեջ, և սկսում են սայթաքումներ և ընկնել, որովհետև սկսում են նայել իրենց վարքին, և ոչ թե նայում են նրան, ով իրենց ազատել ու կյանքը պարգևել։ Նույն ձևով երբ Պետրոսը ջրի վրայով քայլում էր, գիտեք ինչ էր անում, նա նայում էր Քրիստոսին ու գնում էր ջրի վրայով համարձակ, հենց սկսեց նայել կողքից եկող պրոբլեմներին ու դժվարություններին ու փոթորքին ու քամին, գիտեք այդ ջրերը ինչ են, որ պիտի գա, ուղղակի այն ալիքները նրան ավելի վեր կհանեին ջրի վրա, որտեղ ինքն արդեն ջրի վրա էր, ու երբ որ ինքը իր ուշադրությունը շեղեց, ինքը սուզվեց, դրա համար այսօր մենք նայենք ուղղը Քրիստոսին, ով է Քրիստոսը մեր մեջ, նա ով ապրում է մեր մեջ։ Հիմա նայեք 2 Կորինթացի 13:6, եկեք այս խոսքերը նայեք,
ուսումնասիրել դրա համար շատ անգամ քրիստոնյաներն իրենց մտքի մեջ, իրենց շնչի մեջ դեպրեսիա, իրենց շնչի մեջ սթրես են տանում եւ այդ ամեն հարցի պատասխանը եւ լուծումը կա։ Արդյոք կարող է քրիստոնյան ապրել հաղթական մտքով, այո, եւ տեսեք ինչպես մենք շնորհքը կիրառենք մեր կյանքի մեջ, որտեղ թեև մարմնով են վարվում, բայց մարմնավորապես չեն զինվորություն անում, որտեղ մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծո զորավոր բերդեր քանդելու խորհուրդներ են քանդում։ Ինչ բերդեր եւ խորհուրդների մասին ախոսում Պողոսը, այն բոլոր բերդերի խորհուրդների, որ գալիս է մարդկանց մտքերի մեջ եւ իրենց կյանքերը խորտակում է։ Գիտեք, Սատանան գալիս ու խոսում է մարդկանց հետ եւ չի գալի ասում դու այսպիսին ես, նա գալի ու խոսում է ուրիշ դեմքով, եւ երբ որ դու քո ախանջին քո շշուկ ես լսում, ես մեղավոր եմ, դու մտածում ես, դու ես մտածում, բայց Սատանան այդպես ուղիղ դեմքով խոսում քո հետ, երբ որ նա գալով քեզ ասում է, «Ես ինչ վատ մարդ եմ ես, ես ինչ վատ արարք արեցի, ես բանի պետ չեմ, ումա պետ իմ կյանքը, ես ինչ է քրիստոնական կյանքը, բասա ապրելա, և ընդհուպ մինչև ինչ եմ ես ապրում, մերնելս ապրելուց լավ է»։ Դուք մտածում եք, թե դա դուք եք մտածում, դա Սատանը շշնջում ձեր խոսքին, ուղիղ ձեր ուղիղ դեմքով, որ դու դա վերաբերեք ձեզ և ձեր վրա հաշվի հարդար տեսնեք, այն ինչի վրա է նա ուրախանում։ Լսեք, դա ձեր մտքերը չեն, ինչ պիղծ միտք է, որ գալիս է ձեր մտքերի մեջ, հիշեք, դա ձերը չի, դա նրա բերածնա, որ փաթաթում է ձեզ վրա, որ դուք դա ստեփականաշնորեք և ընկնեք մեղադրանքի և դատապարտության մեջ։ Այն բերքերն ենք մենք քանդում, որտեղ, որտեղ է գնում ամբողջ հոգևոր պատերազմը, այստեղ։ Ինչ ա ուզում Սատանան կառուցի մարդկանց մտքերի մեջ, այսօր ինչքան մարդկանց մտքի քրիստոնյաների մեջ ինչ է կան, քարեր կան, որոնք ինչն են, օրենքի դատապարտող խոսքերը, որոնցից դեր ուզում ամաքրի, և որպիսի շնորհքի խոսքը դեռ ծնի։ Հանայք, և ամեն բարձրություն, որ գորոզանում է Աստծո գիտության դեմ, գերի են բռնում ամեն մի միտք Քրիստոսին հնազանդեցնելու համար։ Նայք այս խոսքը ոնց որ գերի են բռնում Քրիստոսին հնազանդեցնելու համար, բայց հունարենում գիտեք ինչպես է գրված, այսպես, գերի են բռնում ամեն մի միտք Քրիստոսին հնազանդություն, չէ, հնազանդության, ժուլետով դա բարբաստով է, ուրեմն գերի են բռնում ամեն մի միտք Քրիստոսի հնազանդությանը, պասնուշանի Քրիստա, Քրիստոսին է։ Լսեք, քո հնազանդությանը, թե Քրիստոսի, լսեք, Քրիստոսի հնազանդությանը։ Եվ քրիստոնյաները սկսում են ուշադրություն դարձնել իրանց մտքի մեջ, իրանց հնազանդությանը, տիրոջը ընկնում են ծուղակ, այ ես ուզում Սատանը։ Բայց այստեղ խոսքը գրված է, որ մենք գերի ենք բռնում ամեն մի միտք Քրիստոսի հնազանդությանը, իսկ որն է Քրիստոսի հնազանդությունը։ Նա է Քրիստոսի հոր հանդեպ ունեցած հնազանդությանը, այլ ոչ թե քո։ Եվ դու նայում ես նրա հնազանդությանը, հորը, որ դա քոնն է, քո կյանքը սկսում է ծաղկել ու փոխվել։ Եվ դու նայում ես քո հնազանդությանը, դու լիքը թերություններ ու սխալներ ես տեսնում ու չես փոխվում, հենց նայում ես նրա հնազանդությանը, հորը, որ դա վերագրեց մեզ, ինչպես մեր սեփական հնազանդություն հորը, դու տեսնում ես քեզ կատարյալ Քրիստոսի աչքերով։ Հոմանայք, Հոմյացի սինգի տասնիկում գրված է, որտեղ ինչպես, որ մենք մարդու անհնազանդության շատերը մեղավոր եղան, ում անհնազանդության, Ադամին, առաջին մարդու, այնպես էլ մեկի հնազանդության շատերը արդարներ կլինեն, ում հնազանդության, Քրիստոսի, Քրիստոսի հնազանդության հորը, դրա համար մենք տեսնում ենք ինչ, մենք տեսնում ենք ոչ թե մեր հնազանդությունը, որը մենք տեսնում ենք Քրիստոսի հնազանդությունը, որը դա մեր հնազանդությունն է, ու հիմա կասես ո՞նց, նայեք Աստծո խոսքին է, մարդը մեղքագործում, որովհետև մեղավոր է, այլ ոչ թե մեղքագործում ու դառնում մեղավոր, նայեք ասում Ադամով բոլորը ասում մեղավոր դարձան, և մարդիկ մեղք էին գործում, որովհետև մեղավոր էին, ոչ թե մեղք էին գործում դառնում մեղավոր, ամեն, նրանք մեղք էին գործում, որտեղ մեղավոր էին Ադամից, իսկ հիմա երբ Քրիստոս եկավ երկրորդ Ադամը, ինչ դարձրեց մեզ, իրաքթալություն, ու եթե որ դու սխալվում ես ու մեղք ես գործում, դու դառնում ես մեղավոր, եթե դու մեղք գործելով դառնում ես մեղավոր, ապա մեղավորը, որ արդարություն գործում է, պիտի արդար տա,
բայց այնպես չի։ Ամբողջը խոսում է էության մասին։ Աստված փոխեց մեր էությունը, մեր հոգին, մեր սիրտը, ինչպես Մարգարեն ասման նոր սիրտ եւ նոր հոգի կտամ ու Քրիստոսի դերդեր տեղը դրեց մեր մեջ։ Ամեն։ Դրամադունայի մեջ նրան ով ես դու Քրիստոսի մեջ, քո նոր արարածին, Քրիստոսի արած գործին եւ այդպես ես ապրում ու քո կյանքը սկսում ենք անել ծաղկել։ Հին ուխտում, հիմա դուք ասեք ինչ, բանով ուխտում ես հնազանդությունը պետք չի, պետք է, բայց նայք ոնց է դրսևորվում։ Հին ուխտում հնազանդությունն արդարության արմատ է, պիտի հնազանդվեր անեի, որ արդարանային, բայց նոր ուխտում հնազանդությունն արդարության պտուղը։ Եվ դու գիտես, որ արդար ես նրա մեջ, որ նա է քո արդարությունը, նա է քո սրբությունը, դու նրա մեջ ինքը քո մեջ, հնազանդությունը դրսևորվում է քո կյանքում, ինքն ինստինքյան։ Եվ դու չես փորձում քեզ հնազանդեցնել, դու տեսնում ես ով ես դու Քրիստոսի մեջ, եւ այդ մղումն ու ցանկությունը գալիս է ներսից։ Դրա համար դու երբ որ ուզում ես պտուղ բերել, արդարություն, խաղաղություն, չգիտեմ, հեզություն, ժուշտալություն, բարություն, ուզում ես դրա վրա ջանք գործես, այդտեղ էլ մենք ինչ ենք անում, սայթակում ենք։ Դրա համար մենք սկսում ենք մեր գործերին նայել եւ բաց ենք թողում նրան, թե ով է մեր արդարությունն ու սրբությունը, որ այդտեղից բխած ինչ անելու կյանքի պտուղներն ինքս ինքան դուրս են գալու։ Ծառը երբեք ջան չի թափում որ պտուղ բերի։ Ամեն։ Դրա համար քո հայացքում վրա սողում Քրիստոսի վրա, ուրա Քրիստոս, քո մեջ գունային ես քո նոր նոր արարածի վրա, եւ ինչ անելու քո միտքը սկսում ես ապրել նոր Քրիստոսի մտքով որդու մեջ։ Ամեն։ Սատանան ինչ արել ապականները մաքրու միտքը, եւ մի ուրիշ նկարագիր ու պատկեր ա դրել նույնիսկ քրիստոնյաների մեջ։ Բայց այսօր Աստված գալիս է փոխում, ի՞նչ է։ Ասում է, «Ես ես դու։ Իմ ողոտին, իմ բարեհաճությունը, իմ շնորհքը, իմ արդարությունը, քո մեջ ես ամեն բան արել եմ քեզ, ես նայում եմ քեզ իմ ողոտու այլան միջով ու ասում եմ, ահա իմ ողոտին, ու մեջ է իմ ուրախությունը, իմ հաճությունը, իմ խնդրությունն ու իմ խաղաղությունը, Աստված այդպես է քեզ դնում»։ Ամեն։ Մարդի 6-ը համարն է։ Եվ պատրաստ եք վրեժաներով ամեն անհնազանդության համար, եւ ձեր հնազանդությունը կատարյալ լինի։ Լսեք, եթե դու սերանայես քո մարդկային հնազանդությունը, ասում երբեք եմ կատարյալ չի։ Բայց եթե որ դու հայտություն ստանաս, որ քո հնազանդությունը դա Քրիստոսի հնազանդությունն է, որը քո հնազանդությունը դառնում է կատարյալ, որտեղ նրա հնազանդությունը հորը կատարյալ է։ Ամեն։ Իսկ եթե դու նայես քո հնազանդությանը, անընդհատ սատանյան քեզ կրուչոքի վրա կբռնի, ու կասի, «Էս ի՞նչ տեղը դու թերացար, էս ի՞նչ տեղը դու չարեցիր, էս ի՞նչ տեղը եւ արհանանազան»։ Բայց իրան կարող ես ասել, «Ահա գալիս այս օդի իշխանը, ու դար իշխանը»։ Բայց ինձ անի, ոչինչ չի։ Ամեն։ Որտեղ որն է, որդու հնազանդությունը հորը այսօր պատճառում է ինձ։ Ամեն։ Հոգևոր պայքարի դաշտը մեր ներքին է։ Ընդունելով սատանայի մտքերը մեր մասին, սկսում են ապրել դրան համապատասխան։ Լավագույն պայքարը դրադեմ նրան բանի դեր չդնելն է։ Ամեն։ Մտածեք եւ խոսեք ձեր մասին այն, ինչ Աստված ասում է։ Ամեն։ Լսեք, երբ որ մենք ասում ենք, «Սատանա, ես քեզ կապում եմ, վրընդում եմ եւ այլն»։ Լսի, դա մեկ-մեկ գործում, բայց դա լավագույն պայքարի ձևը չի։ Լավագույն պայքարի ձևը, երբ որ նրան բանի դեր չես դնում, ու սկսում ես ասել, «Ո՞վ ես դու Հիսուս Քրիստոսը»։ Ամեն։ Սուրբ, արդար, կատարյալ։ Սատանը քեզ մեղադրում է, դու ասում ես, «Ո՞վ ես դու Հիսուսի մեջ»։ Դու ասում ես քո ապագայի մասին, «Ո՞վ ես դու» եւ «Ինչ թագավորության արքայում մասնիկ ես»։ Ու ինչա դարձրել Աստված քեզ։ Եվ դրանից ինքը ինչ անում։ Պատրում։ Տրակում։ Երբ որ դու իրան մտքերը քուլ չես տալ եւ դա չես վերագրում քեզ, դու սկսում ես քեզ տեսնել ու՞մ աչքերով։ Քրիստոսի աչքերով, Աստծո աչքերով։ Ամեն։ Եկել է ժամանակը, որ մենք մեզ նայենք հոր աչքերով, սիրո աչքերով։ Դրա համար երբ մենք կարդում ենք Աստծո խոսքը, հասկացեք, մենք այս ամենը պետք է նայենք ինչպես հոր սիրո նամակ ուղված մեզ, բայց խոսքը մարմին դարձած այսօր ապրում ենք մեր մեջ։ Եվ այն ամբողջ գիրքը, որ գրված է, դա նրա մասին է, թե ով ո՞ն է, եւ ինչպիսի գեղեցկություն դու ունես, ինչպիսի արդարություն դու ունես, ինչպիսի փրկություն դու ունես, հավիտենական փրկություն եւ արդարություն։ Հիմա նայեք շարունակության մեջ։ Առաջին Կորինթացից 2:16. «Որովհետեւ ով ճանաչեց Տիրոջ միտքը, որ բան սովորեցնի նրան, բայց մենք Քրիստոսի միտքն ենք ճանաչել»։ Ամեն։ Լսենք, մենք Քրիստոսի միտքն ունենք։ Մենք Քրիստոսի միտքն ունենք, դրա համար ասենք, բերին բաները մտածեք, եւ ոչ թե որ երկրի վրա է։
Այն ինչ որ դուք տեսնում եք դա ժամանակավոր է ու դա անցնելու է։ Այն ինչ որ տեսնում ես, ես ամեն անցնելու է, բայց այն ինչ որ չես տեսնում, տեսնում ես քո մարմինը, տարած նայես, ես էլ անցնում։ Եթե դու նոր մարմին ես հագնելու, որ Քրիստոսը գա, ամեն, բայց դու քո հոգին տեսնում ես, չես տեսնում, բայց դա հավիտենական։ Ամեն։ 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 Տեսանելի բաները ժամանակավոր են, անտեսանելի բաները հավիտենական։ Եկեք նայեք այդ հավիտենական բաներին եւ ուրախանանք դրանով։ Ասա ես Քրիստոսի միտք ունեմ։ Տեսնում եք Սատանը ոնց ապական է քրիստոնյաներին, ու եւ ինքը բերում է այդպես մտքերը քրիստոնյաներին ներսում։ Իրեն եւ իրանք սկսում են մտածել իրենց մասին, որի շփիղծ են, ինչ վատն են, ինչ անանաս զանդ են, ինչ կեղտոտ են, ինչ մեղավոր են։ Դու ներում իրա մասին ա։ Քրիստոսի միտք ունեմ։ Լսեք, Սատանը սատուցիան հայրն է, Հիսուս իրան ասել սատուցիան հայր։ Ամեն, եւ ամբողջ իր ուսմունքն ու ամբողջ իր դոկտրինա Սատանը կառուցված է ինչի վրա։ Սրտի վրա։ Իշտ մենք մի անգամ ասել եմ Հովհաննես Թումանյանի այդ առակը, չարի վերջը, որ ապես է գալիս մեր սառնիմն, այս ծառնիմն, այս ծառունքը չա կապչակում մի բուն, լրացու, ու ինչ անում կուկուն ձակերին ա տալիս։ Ինչին կերակրում ա սուտը, իսկ իրականում այս կերակրում ահվես։ Ինքը ձախերի տալիս է, նա զողը տալիս, բայց ամեն ինչի հիմա վրա ստի վերջապես գալիս է բարի շնուն ու հավատարիմ և ասում է նրան բարի լուրը, որ ես ավեսը ոչ ծար ունի, ոչ թուք ունի, ոչ ծար, ոչ բուն ունի, ոչ մի բան չունի այդ երկրի վրա, ինքը թրակ ավեց օդից և մնաց օդի իշխան, երկրի վրա իշխանություն չունի, որովհետև ամբողջ իշխանությունը երկնքում ու երկրում տրված է մեզ։ Ամեն։ Ինչ հետո ավեսի լոնգան գներեք։ Պատկերացնում եք քրիստոնյաների այս հայտնությունից հետո սատանայի լոնգան։ Ամեն։ Ոստով վայ հասկացան, բայ ես հիմա ի՞նչ ա։ Ամեն։ Առաջին դեսը դեցի սինգու։ Փոստ ասում եմ, մեր ծերիկին լինելով արքուն լինեն հակած հավատքի եւ սիրո զրահը երբեքության հույսի սաղավարտը։ Որտեղ են հակնում մենք երկրության հույսի սաղավարտը, մեր մտքին է։ Եթե մենք հանուտոգոսով համոզված չենք մեր հավիտենական երկրության վրա, մեր սաղավարտը ծակ է, այլ ինչ անում սատանա։ Դու փրկված ես, բայց չկա, դու փրկված ես եւ վերջակետ։ Որտեղ այն ինչ որ Աստված արեց քո կյանքի մեջ, դա հավիտենական է։ Ամեն, դրա համար մենք մեր գլխին ինչ ունենք, փրկության հույսի սաղավարտ եւ հույսը հնարելու էլքիս, որ նշանակում է բարի վստահ սպասում բարիքի։ Աշխարհն էլ ունի հույս, բայց իրանց հույսը մարում է, բայց մեր հույսը դա վստահ սպասում է բարիքի, որ անպայման դա կլինի։ Ամեն։ Ամեն։ Դրա համար ինչ ունենք, այն ինչի համար, որ դու հուսում ես քո կյանքի մեջ, լսի, երբ որ դա Աստվածային հույսը, դա դառնում է իրականություն, դու ամոթով չես մնա։ Դու կարմրելու աստիճան ամոթով չես մնա, հույսը իրականանա, որտեղ հույսը Քրիստոսն է, ծննայ մեր հույսը։ Ամեն, նայ մեր փրկության սաղավարտը։ Ինչն է մեր փրկության սաղավարտը։ Խոսքը Քրիստոսը։ Ամեն, ես իր մեջ եւ ինքն իմ մեջ, եւ իմ կյանքը դառնա խաղաղ ու ապահով։ Առաջին Հովհաննես 4:17, նայեք ինչ ասում Հովհաննեսը։ Սրանում է սերը կատարյալ մեզ հետ կամ մեր մեջ, որ համարձակություն ունենան դատաստանի օրը, որովհետև ինչպես նա է, այնպես էլ մենք ենք այս աշխարհում։ Ասում է սրանում է սերը կատարյալ մեր մեջ, սերը ագապե, ով է սերը Աստված, սրանում է նա կատարյալ մեր մեջ, որ համարձակություն ունեն դատաստանի օրը, երբ դա դատաստանի օրը դու համարձակություն ունենաս, այո, որովհետև սրանում է սերը կատարյալ մեր մեջ, որ համարձակությամբ կարող ենք կանգնել դատաստանի օրը, որովհետև ինչպիսի նա է, այդպիսի դեր մենք ենք, որտեղ այս աշխարհում, իսկ ինչպիսի նա ինքը, ասում եմ, այսպիսի քանապետ է վայելում, արդար, սուրբ, անարատ, կատարյալ, ինչպիսի նա ինքը, արդար, սուրբ, անարատ, կատարյալ, ուրեմն ինչպիսին ես դու, արդար, սուրբ, անարատ, կատարյալ, սա քո իրական նկարագիրն է, ինչպես Աստված խոսում է քո մասին։ Լսեք, ով ես դու իրականում, քո նոր արարածնողը Քրիստոս քո մեջ։ Կարո՞ղ է Քրիստոսը մեղավոր լինի։ Կարո՞ղ է Քրիստոսը մեռնի երկրորդ անգամ։ Ասում են, ինչպես նա մեկ անգամ մեռնելներից հարություն առած լինելով այլևս չի մեռնի, այնպես էլ մենք։ Նրա մեջ մենք մեռանք եւ նրա մեջ հարություն առան եւ այլևս չենք մեռնի։ Եվ մահը երկրորդ մեզ վրա այլևս իշխանություն չունի։ Ամեն։
Հիմա ինչպեսի նայա, այնպես էլ մենք ենք այս աշխարհում, ասա ինչպեսի նայա։ Ինչպեսի նայա։ Այնպես էլ ես եմ։ Հիմա։ Հիմա։ Այս աշխարհում։ Այս աշխարհում։ Դուք Սատանան լսի, քուլոն կան։ Որ ինչպեսի Քրիստոսն է, այնպես էլ մենք ենք այս աշխարհում։ Ամեն, ամեն։ Հիմա նայ Դանիել 9:24-ում Աստված Դանիելի միջոցով մարգարական խոսքեր է գրել Քրիստոսի մասին։ Ինչ է խոսում մարգարության և մերկերի թողության մասին։ 77-նյակ է վճռված խոժոլովդի և խոսուրբ քաղաքի վրա։ Հանցանքը վերջացնելու և մեղքերը կնքելու, անանունությունը քավելու և հավիտելական արդարություն բերելու ջան։ Ինչպիսի արդարություն ժամանակավոր լսել, ին ուղտի քահանաները ինչպիսի արդարության մասին են խոսում, բերում են զորը դժամանակավոր երկրանց արդարությունը։ Տեսիք ու մարգարեները կնքելու և ամենասուրբ օծելու համար սա խոսում է Քրիստոսի մասին, որ պիտի գա։ Եվ ասում է ինչպիսի, նայեք, մեղքերը կնքելու, անանունությունները քավելու և հավիտենական արդարություն, ասա հավիտենական արդարություն։ Եվ դա բերեց ոչ թե Հարունյան տիպի քահանայությունն, այլ Մելքիսեդեկյան տիպի քահանայությունը։ Քրիստոս, այ այսպիսի քահանապետ է մեզ վայր, ջան, ամեն։ Մենք արժանի ենք այդ քահանապետին, որտեղ նա է արժանացրել մեզ։ Հիմա նայեք ինչ ասում քահանապետի մասին, Գենեսիս 28:36-38-ում, ով էր առաջի քահանապետը, հիշում եք դինուխտում, Ահարոնը, իր որդին էր նովքերեին քահանաները, նա քահանապետն է, իսկ ինչպիսին էր քահանապետի զգեստը և ինչ էր նա կրում, այս ամենը խորհուրդ ունի։ Նայեք ինչ ասում Մովսեսը, Աստված պատվիրանում նրան ու ասում, որ քահանան ինչպիսի հագուստ պիտի ունենա և սա նկարագրում է նրա գլխարկը, և մաքուր ոսկուց մի թիթեր շինեց, և նրա գլիք քանդակագործի պես փորագրեց Գոդեշնե Եհովա, որ նշանակում է սրբություն Եհովային, և նրան անցկացրեց մի կապուտակ ժապավենի վրա, որ խոյրի վրա դրվի, խոյրի վերևի առջևի կողմին լինի։ Կապուտակ ժապավենի վրա մի ոսկի թիթեր կար և ոսկի թիթերի վրա գրված էր Գոդեշնե Եհովա։ Գոդեշ, ռուա, Գոդեշ, Սուրբ Հոգի, դուք գիտեք, Գոդեշ, Սուրբ, սրբություն Եհովային, կապուտը ինչի մասին էր խոսում, գույնը, շնուրքի գույնը, ու ասնը դրա վրա ինչ կար մի ոսկե թիթեր, ոսկին ինչի մասին էր, Աստվածայինի, ինչ էր գրած սրբություն Եհովային, և նրան հաջող խոսքը, և Ահարոնի ճակատի վրա լինի, որ Ահարոնը կրի Իսրայելի որդիներին նվիրած բոլոր Սուրբ ընծաների անօրինությունը միշտ ճակատի վրա լինի, որ նրանք ընդունելի լինեն Եհովայ առջև։ Լսեք, ասում այս բանը նրա ճակատի վրա լինի, որպեսի ինքը Իսրայելի բերած բոլոր Սուրբ ընծաների, զոհերի, նայեք, Սուրբ ընծաների անօրինությունը միշտ ճակատի վրա լինի։ Լսեք, Սուրբ ընծայի անօրինությունը որն է։ Եթե Սուրբ ասուրբը, ուրեմն նրա մեջ անօրինություն կա։ Լսեք, մարդկային աչկերով դա կարողանալը սուրբ է, բայց Աստծո աչկերով դա թերի։ Դրա համար ինչ էր անում քահանապետը, այդ իր մտքի, իր գլխի վրա, որ գրած էր Գոդեշնե Եհովա, բոլոր բերած սուրբ զոհերի անօրինությունն ինքն էր կրում, և դա ինչպես կատարյալ ընծան ներկայացնում էր բոլորը։ Լսեք, ինչ անում այսօր մեր քահանապետ Քրիստոսը, մեր բեր բոլոր բերացուր բնձանների, երկրպագության, պարավանության, այն ինչ, որ դուք հոգյանքում անում է, դրանք աստվածային սրբության տեսանկյունից թերի են։ Ինչ անում էր քահանապետը, Քրիստոսը դա դարձնում է կատարյալ 100% և ներկայացնում է հորը, և հայերն ասում է, ասա իմ որդու բերած ընծանա, և հոտոտում է, և ինչ անում շնորհ ու ողորմություն ուղարկում մեր կյանքերի մեջ։ Ամեն, ինչ անում մեր քահանապետը, լսեք, այսօր միթե Աստված նա հիմա քո մտքերում եղած բոլոր խառնաշփոթներին ու պղծություններին, Աստված նա հիմա Քրիստոսի մտքին, որ քո մեջ է, և Քրիստոսը կրում է բոլոր մեր սուրբ ընծանների անօրինությունը, որտեղ նա դարձավ մեր քահանապետը, հավիտյանը հավիտենք, հիմա նայեք նկարը, սա քահանապետն է, այն գլխի այս մասում ոսկե թիթերն է, որտեղ գրած է Գոդեշնե Եհովա, նրա կրծքին 12 քարեր էին, դրանք բնական քարեր էին, որ գրված էր Իսրայելի անունները, ուսերին երկու կողմից
վեց-վեց անուններով գրված իսրայելի ծերերի անունները։ Լսեք, ինչ է խորհրդանշում այս 12 քարերը իր սրտի վրա, որտեղ միշտ ինքը տիրոջ առաջ ներկայանալի, ումն է ներկայացնում Աստծո առջև ամբողջ ժողովրդին։ Եվ երբ որ նրանց անունները գրված են Երուսելի մեջ, ուսերի ինչի մասին է խոսում, իշխանության մասին։ Տերը մեզ որտեղ է գրում Երուսելի և իր սրտի մեջ։ Եվ այս 12 քարերի մեջ ավելացավ ևս 1 քար մարգարիտ, որը բնական չէ, կենդանի քար։ Ամեն, եւ դա եկեղեցի։ Եւ Քրիստոսը մեզ ինչպես քանապես հավիտեն կրում է իր սրտի մեջ եւ իր իշխանության մեջ եւ ներկայացնում է որը արդար, կատարյալ, սուրբ ամբից եւ ամեն։ Ամեն։ Այսպեսին է մեր քահանապետը։ Սա ժամանակավոր է, սա գալիք բաների ստվերներն է, սա անցողիկ է։ Եթե սա լավը լիներ, ապա երկրորդի կարիքը չէր լինի։ Ամեն։ Հիմա նայեք ինչ ասում առաջի Պետրոս 2:5-ը։ Դուք եք կենդանի քարիք պես շինեք հոգևոր տաճար, սուրբ քահանություն, որ հոգևոր պատարագներ մատուցեք Աստծուն ընդունելի Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ձեր բոլոր վերածուր պատարակները ում ձեռով անցնում որը։ Հիսուսի։ Ու երբ որ ասում եմ ձեր վերած 40%-ի վրա դնում այլ 60-ը, դարձում 100 եւ ներկայացնում հորը եւ ասում 5-6։ Ամեն։ Եվ դա դառնում է կատարյալ ընծա եւ նվիրատվություն։ Ամեն։ Երբ որ դու երկում ու երկրպագում ես, չի լինում քո մտքով մեկ-մեկ բաներ անցնում։ Դու մտածում ես դա կատարյալ է, դա ֆիլտրվում է Քրիստոսով դառնում 100% եւ ներկայացում հորը, եւ հայրը չի տեսնում քո մտքի, հա, որոշելություններն ու սխալները ինչ գալիս է։ Լսեք, ինքը գիտի ինչ միտք է դերեկո մեջ, դա Քրիստոսի միտքն է եւ ինքը նայում է դրան։ Ամեն։ Դրա համար երբ որ դու տեսնես, որ բոլոր այն տես բաները, որ գալիս է քո մտքի մեջ, եւ քեզ դրդում է ուրիշ բանի, ընդդուք միջև ինքնասպանության, լսեք, դա քո մտքերը չեն, դա սատանայի մտքերն են։ Ամեն։ Եվ Աստված դրանից դուրս քեզ նայում է Քրիստոսի մտքին, որ քո մեջ է։ Երբ քեզ տեսնում է ինչպես, չէ՞ որ Քրիստոսի գլխին փշե պսակ դրվեց եւ արյունը հոսեց եւ մեր մտքի բժշկության ու ազատության գինն է վճարված։ Ամեն։ Որտեղ տիրոջ հոգին է, ինչպես տիրոջ հոգի, այնտեղ ազատություն է։ Դրա համար մենք նայենք ոչ թե գրի, այլ ինչի, հոգու որ մեր մեջ է, եւ գալիս ազատությունը մեր մտքի մեջ։ Հնարավոր է հաղթական կյանքով ապրել միանշանակ։ Մեր ուժերով ու հնազանդությամբ ջանքերով երբեք նրա խողը մեր մեջ է։ Ամեն։ Եթե դու մեր մտքի մեջ ես ընկել, հայացքդ ուղի Հիսուսին, այլ ոչ թե դրա համար երբ մարդ սայթաքում ունգնում է ինչ-որ մի բանի մեջ, լսեք, ինքան սատանան է, որ ասում է՝ դուք կանգնածը, որ ինչ անիք ես, մեղադրի, դատապարտի, ավելի փնովի ու ցեխոտի, ու այդ ժամանակ ոչ թե նայի կոնկաց վիճակի, նայի թե որ ես դու Հիսուս Քրիստոսի մեջ։ Լսեք, սրանով ես ներքի կողմնակից եմ երբեք, սա լավագույն եւ արագ միջոցն է ներքից դուրս գալու եւ քայլելու սրբության մեջ։ Այնքան դու ավելի կխորասուզվես դրա մեջ, ինչքան նայես նրան, թե ով ես դու Քրիստոսի մեջ, այնքան արդյունքի պես վեր կսավարտես ազատության, ուժողության ու արկայության այդ բեկրանք վայելելով։ Ամեն։ Հիմա վերջում Հակոբի գառները եւ գավազանները ու գավառները։ Հիշում եք Հակոբին Աստվածաշնչում, որ փախավ իր հորտնից, որտեղ վախեցավ Եսավից ու գնաց իր քերումով Լավանի մոտ։ Եվ նա ինքը այնտեղ ապրելով հիշում եք, որ սիրահարվեց Լավանի աղջկա վրա, Ռաքելի վրա, բայց նա չուզեց նրան տալ, եւ նա այնտեղ մնաց ծառա, եւ երբ որ պիտի արդեն դուրս գար Ռաքելին, ինքը սիրում էր, անդադ Լավանը պայմանները փոխում էր գառների հետ կապված, որովհետեւ տեսնում էր այդ գառները, որ պատկանում են Հակոբին, ավելի լավն են, քան այն գառները, որ պատկանում են իրան։ Եվ նա անդադ Լավանը փոխում էր պայմանը։ Ու ինչ արեց Հակոբը։ Մոշադիլսը։ Եվ ասում եմ, քանի անգամ որ գառները գալիս էին ավազանի մոտ, այսինքն այնտեղ ջրի ավազան կար, որտեղ էին, որտեղ երբ որ ասում են բիծավորները քոնեն, սա բիծավորերն են։ Եվ որ ասում են այս մյուսն է իմ մելիքոնը, Հակոբն նրանց էր անում, որ բոլոր առողջներն ու լավերը եղան իրան, բոլոր վատերն ու թույլերը եղան Լավանին։ Ինչ է անում Հակոբը։ Նայ, նա վերցրեց 3 գավազան, գավազանի ինչի խորհուրդն է։ Ծաղկած գավազան օգտի տապանակի մեջ Քրիստոսի։ Լսեք, դա խաչի խոսքն է, դա
Քրիստոսի մասին է, նա դնում է ջրի մեջ, ջուրը, ջրի ավազան, ինչի խորտապակենը, խոսքի, երբ որ գարները գալիս են ջուր խմելու, ինքը գավազանները քերծել է, տեղտեղ մուկ, տեղտեղ սպիտակ, երբ որ ասում նրանք ջուր են խմում, նրանք այնտեղ նաև տաքանում էին, մեծերը հասկանում են ինչ հասա նշանում, երբ որ նրանք ջուր խմելուց նայում էին գավազանին քերծած ու տաքանում էին, բեռնավորվում էին, նրանք այդպես զորավոր ձագել էին ունենում։ Լսեք, ինչ խմում էին ու աչքները ինչ տեսնում էր, այդպես էլ իրանք պտուղ էին ունենում։ Լսեք, ինչ նայեց ձուրը ջուրը, Աստծո խոսքը, ինչն է գավազան այնտեղ, Քրիստոսը, խաչի վրա արած կատարած գործը։ Երբ մենք կարդում ենք Աստծո խոսքը և տեսնում ենք, որ դա նրա մասին է, Քրիստոսի ով ու մեր մեջ է, ու ինչ արել, մենք մեր դասը ինչ անում, տաքանում է։ Մենք տաքանում ենք ու սկսում ենք ինչպիսի պտուղ բերել, ինչ տենում ենք, այդ էլ բերում ենք։ Տենում ենք Քրիստոսի մարդարություն, բերում ենք պտուղները։ Տեսնում ենք Քրիստոսի սրբություն, մեր կյանքը փոխում է։ Տեսնում ենք Քրիստոսի հույս, իմ ապավեն, մեր կյանքը այդպես է պտուղ բերում է։ Որտեղ մի ժամանակ, որ դուք ձեր մարմինները ենթարկում եք անիրավությանը, մեր կին գործիք ինչպես անիրավության, իսկ հիմա ենթարկեք ինչին, Տիրոջ ինչպես սրբության գործիքն է։ Ձեր մարմինը ինչ է? Սրբության գործիք։ Դրա համար ինչ եմ ես ձեզ առաջարկում? Քրիստոս, ինչքան նայեք նրան, ինչքան նայեք այդ զուլաջրին, ու տեսնեք Քրիստոսի ձեր մեջ, այնքան կտաքանաք, կջերմանաք, և ինչ կլինի, պտուղներ կբերեք դրան համար։ Ամեն, ուրեմն ամբողջ հոգևոր պատերազմ, որտեղ ամբողջ մեր, ինչ է ուզում սատանան, սատանան ուզում է հենց այդտեղ մեր հարվածին, հենց այդտեղ է մենք ինչ ենք անում մեր ուշադրությունն ուղղում վրա, Քրիստոսի վրա, այդ գավազանի վրա։ Եվ մենք սկսում ենք տաքանալ իր խոսքի վրա, եւ երբ որ դու կարդում ես, լսեք, ես ձեզ մի բան ասեմ, խոսքը ինքնին հայտնություն չի, հայտնությունը Քրիստոսն է, խոսքը այդ հայտնության շունչ, ամեն, որ կարդում ես, ամեն, իր շունչն է, երբ որ սիրահարը վերցնում ա ու կարդում այս սիրեցյալին նամակը, լսեք, իր սիրեցյալը այս տարերը չեն, իր սիրեցյալի հոգին ու սիրտն է դրված սրա մեջ, այս տարերը խոսում են իր սիրեցյալի մասին և իր սիրտը ջերմանում է, ամեն, ու երբ որ նա գալիս է, նրա փոխ հարաբերությունը ինչի է դա, սիրեցյալի հետ և ոչ թե տարերի, դրա համար իմացեք, այդ խոսքերը այն սիրեցյալի մասին է, որ ապրում է քո մեջ, ամեն, և քո փոխ հարաբերությունը ոչ թե տարերի հետ է, քո փոխ հարաբերությունը անձի հետ է, ու անում անում է Քրիստոս։ Դրա համար Պողոսը ասում է, նշանեցի մեկ ուրիշի հետ, ամեն, դուք այլևս օրենքի հետ չեք, որ նրանից պտող բերեք, դուք այլևս սրանից որ Քրիստոսին եք, ձեր ամուսին նայա ով եկեղեցի, որ նրա հետ մերձենալուց, տաքանալուց դուք պտուղ եք բերել մարդկանցին, ամեն, իսկ ուրա ինքը, ինքը մեր մեջը, իսկ քան կարդում եք խոսքը, աստվածաշունչ գիրքը, ինչ ա ցույց տալիս, նրա գեղեցկությունը, նրա փառավորությունը, նրա մեր մեջ լինելը, մենք նրա մեջ լինելը, նա ով մեր մեջ է, ինչքան գեղեցիկ, ինչքան բարձր, ինչքան ճոխը, ու այս բաները, որ ինքը արել է մեր կյանքի մեջ, ամեն, եկեք ծափայինք, կենդանի այստեղ, եթե դու ուզում ես քո կյանքի և մտքի մեջ գա Աստծո խաղաղությունը, Աստծո խոսքն ասում է, որտեղ Տիրոջ հոգի, այնտեղ ազատություն։ Ասա, շնորհակալ եմ Հիսուս, որ դու իմ մեջ ես և ես քո մեջ։ Իմ կյանքը ամբողջությամբ քեզ ընդգրկված։ Շնորհակալ եմ, որ ես ունեմ քո միտքը, շնորհակալ եմ, որ դու ինձ ազատել ես, ես ընդունում եմ այդ շնորհքի լիությունն ու արդարության պարգևը։ Շնորհակալ եմ այդ ամենի համար, ինչ դու արել ես իմ կյանքի մեջ, շնորհակալություն, որ դա բերում է փոփոխություն իմ մտածելակերպի մեջ, շնորհակալություն, որ ինչպիսին դու ես, այդպես էլ ես եմ Քրիստոս, հիմա այս աշխարհում, շնորհակալություն իմ Քրիստոս, ամեն, ամեն։